Հայաստանի Հանրապետության կառավարության պաշտոնական կայքէջը օրեր առաջ պաշտոնապես տեղեկացրել էր, որ կենսաթոշակների և նպաստների տրամադրման բնականոն գործընթացն ապահովելու նպատակով Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության և Հայփոստ ՓԲ-ի միջև համաձայնություն է ձեռք բերել այն մասին, որ ընկերության աշխատակիցներն անձամբ կայցելեն շահառուներին կանխի եղանակով ստացվող կենսաթոշակները և նպաստները նրանց բնակության վայր հասցնելու նպատակով։ Եվ որ քաղաքացիների տներ այցելող Հայփոստի բոլոր աշխատակիցներն ապահոված կլինեն անհատական պաշտպանիչ միջոցներով, դիմակներով, ինչպես նաև ախտահանիչ միջոցներով։ Այսօր սակայն իրավունք թիմի նահազանգ է ստացել Դավիթաշեն վարչական շրջանի բնակիչներից, ովքեր ահազանգում էին, որ վարչական շրջանի Հայփոստի աշխատակիցները թոշակները տուն չեն տանում, ասելով՝ «Խախան ժամանակ կգա, կստանաք»։ Իսկ արդեն փոստում ռիսկային խմբի անձիկ ըստ ահազանգի ժամերով հերթի են սպասում, քանի որ ընդամենը 1 աշխատակից է սպասարկում։ Իհարկե, մինչ մեր նկարանող խումբը հասավ տեղ, իրավիճակը մի փոքր շտվել էր, բայց այն, որ նախարարի հրամանը կարծես թե թերակատարվում է և անտեսվում, փաստես նաև տեղի աշխատակցի խոսքերը։ Հերթեք կան սպասում եք, երկար եք հերթեր սպասում ես ընթացքում։ Չէ, 3 րոպե։ Չէ, հերթ չկա, 3 հոգի մարդեն 3 րոպե սպասում են։ Դուք հերթի երկար եք սպասում, բարեցեք։ Չէ, նոր եմ։ Նախարարության որոշումը դուք պետք է թոշակները հասցնեք տներով։ Այո, միջև ամսի 10-ը։ Այո, ես պահանջեմ եմ եղել 2 անգամ եկել։ Միջև ամսի 10-ը մենք վճարում ենք իրականացնել։ Բացառապես կենսաթոշակ Спасибо. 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 Спас